Լրաբերի հիմնական թողարկումն է ուղիղ եթերում, բարի երեկո, Ռուսաստանի Դաշնության կառավարությունը հավանություն է տվել Կապանում գլխավոր հյուպատոսություն բացելու մասին համաձայնագրին, հրամանագիրը ստորագրել է վարչապետ Միշուստինը։ Կապանում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսությունը կդառնա երկրորդը, Հայաստանում առաջինը Գյումրիում է։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հանձնարարված է նոտաների փոխանակում իրականացնել։ Գազի, նավթամթերքների, բնական ալմասների մատակարարման ոլորտում համագործակցության համաձայնագրի շրջանակներում Հայաստանի և Ռուսաստանի միջև ստորագրված հավելվածով 2023 թվականի համար ավելացվել է Հայաստանի համար բենզինի քվոտան, ինչը հնարավորություն է տվել Հայաստան ներմուծողներին Ռուսաստանից գնել և Հայաստան ներմուծել հավելյալ 60,000 տոննա բենզին, այս մասին հայտնում են Հայաստանի տարածքային կառավարման նախարարությունից։ Տետ-ա-տետ հանդիպել են Ադրբեջանի և Թուրքիայի նախագահները։ Աստանայում Թյուրքական պետությունների կազմակերպության 10-րդ սամիթի շրջանակում է ռանդևուն եղել։ Հայաստանը պետք է կատարի Ադրբեջանի հանդեպ իր պարտավորությունները, Էրդողանն է հայտարարել և հավելել, որ հաղորդակցությունների բացումը իբր օգուտ կբերի ողջ տարածաշրջանին։ Այն Թուրքիան կկապի նաև Կենտրոնական Ասիայի հետ, ասել է Թուրքը, նաև ընդգծել, որ թուրքական աշխարհը կշարունակի աջակցել Ադրբեջանին։ Ալիևն էլ ասել է, որ մինչև 26 թվականի վերջ ակնկալվում է, որ ավելի քան 140,000 մարդ կվերադառնա, իր խոսքով կվերադառնա Ղարաբաղ և Արևելյան Զանգեզուր, իրականում օկուպացված Արցախի տարածքների մասին է խոսքը։ Բաքվում պահվող Մադատ Բաբայանին 4 ամսով կալանավորեցին։ 3 ադրբեջանական լրատվամիջոցները հրապարակել էին նկարներ և տեսանյութ, որտեղ երևում էր, որ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը ձերբակալել էր ևս մեկ Արցախցու Մադատ Բաբայանին, որին կասկածում է իբրև թե այսպես կոչված Խոջալուի ցեղասպանությանը մասնակցելու համար։ Ըստ տեղեկությունների նա ձերբակալվել է այս տարվա սեպտեմբերին Արցախում Բաքվի այսպես կոչված հակահաբեկչական միջոցառումների ժամանակ։ Տեղի լրատվամիջոցների փոխանցման փարցակ Հակնության ժամանակ Բաբայանը իբր խոստովանել է, թե մասնակցել է Խոջալուի խաղաղ բնակչության ջարդերին։ Այս տեսագրության մեջ իբր Բաբայանը խոստովանում է, որ մասնակցել է դրանց։ Արմեն Գրիգորյանի գործով լեզվական փորձաքննության օրն էր, քրեական գործում հետևյալն էր մեղադրանքը, որ Գրիգորյանը թուրք է անվանել շիրակցիներին և արարացիներին, իսկ ասենք կոտայքցիներին էլ հայ։ Փորձագետին այսօր հարցրել են, սա ազգային թշնաման քարություն է, թե ոչ։ Արսեն Թումանյանն է դատանում փորձել հասկանալ թնջուկը, իսկ խնդիրը հետևյալն է. Եթե սա ներ ազգային խնդիր է, ուրեմն հանցանք չէ։ Իսկ եթե ազգային է, ապա այո, հանցանք է։ Բարարաններ են փորփրել դատարանում, մասնագետից խնդրել են խորանալ անգամ մեր լեզվամտածողության ամենախորքը։ Մի խոսքով, կա արդյոք վերջնական եզրահանգում։ Աշխարհի ժողովուրդը Շիրակի ալանության դաշտով։ Միշտ դավաճանն է, այսօրը մի կոնական նրանք է, Շիրակ Արարատի դաշտավեր։ Սարեցիները, Տավուշը, Սյունի կարանցախը, միջներ նրան իսկական նա, գիտեցի, Արուչը կան։ Հրացերասկեսը թուրք է։ Արմեն Գրիգորյանի այս խոսքերը գուցե վիրավորում են արարացիներին ու շիրակցիներին, հայտարարությունը սակայն ազգային թշնամանք արդյոք հարուցում է, պաշտպանը հարցնում է հայտնի խոսքերը լեզվական փորձաքննության ենթակած մասնագետին։ Որ ապահայտության, որ խոսքերի վրա եք ընդգրկում, երբ որ դուք հետևություն ասում, հետևություն եք անում, իբրևս այլոց ազգային թշնամանք հարուցելու մասին։ Երկու ակադեմիությունը առազաշրջանային գնդագրերը արդեն ինքնստենքյան երկու հատվածի միջև շնաբանքի սերմանման գաղափար կա։ Գրիգորյանի պաշտպաններից Արմեն Մաշինյանն էլ հետաքրքրվում է թուրք բառը վերլուծելիս, փորձագետն այս դեպքում ինչպես են կալել, որպես թուրք ազգին ուղված վիրավորանք, թե թուրքի նման իրեն դրսևորող հայի հասցեին կատարված։ Այ, եթե ասում ենք թուրք ես, վիրավորում ենք թուրք ազգին, թե վիրավորում ենք հային, հայ թուրք ասել։ Էրդողանի մեղադրումներին, Էրդողանը ասելին ցանկան բանեն ասել, նույնիսկ ասել են, թե դու հայ ես։ Պես, Էրդողանի խոսքը, թե դու հայ ես, մեծ վիրավորանք էր համարել ինք իր համար, որպես են դեմել իրեն։ Այս ընկալմամբ ինչպես կարող է հայտարարությունը ազգային թշնամանք հարուցել, հարցում է պաշտպանությունը, հենց այս մեղադրանքով է քրեական գործ հարուցվել, գուցե ներազգային թշնամանքն ավելի ճիշտ տերմին է։ Արարատի դաշտի բնակիչները, կամ Արարատի մարզի բնակիչները, Շիրակի մարզի բնակիչները մի կողմից, Արցախի բնակիչները, որ հիմա այլևս իրենց հայրենիքում չեն ապրում, դրանք առանցին ազգին, այլ ասել ներազգային, դրանով բան չի փոխվի։
Խոսքի իմաստից բացի փորձակնության եզրակացության մեջ բացակայող ներնախածանցը փաստացի մահվան դատավճիռ է դարձել Արմեն Գրիգորյանի համար։ Պաշտպանը հիշեցնում է դեպքերի ընթացքը։ 2022 թվականի մայիսի 12-ին որոշում է կայացվում հայտարարությունը լեզվական փորձակնության ենթարկել։ Այստեղ պարզվում է, որ քնչական մարմիններում համապատասխան փորձագետ չկա։ Ինչը ստանում է, գտնում է փորձագետ։ 3 օր հետո որոնցից 2-ը ոչ աշխատանքային, շաբաթ իրակի 2 շաբաթ։ 16-ին դուրս է գալիս փորձագիտական կենտրոնից եզրակացությունը հաջորդ օրը Արմեն Գրիգորյանին։ Փորձակնությունից մինչև Արմեն Գրիգորյանի ձերբակալությունը 5 օր է տևում։ Հայց գործողությունները, սակայն, հակադրվում են փորձագետի ցուցմունքի հետ, նկատում է Ռուբեն Մելիքյանը։ Փորձագետը խոսում է դրա մասին, որ 10 օր չեն կարող 3 օր տեղացնել։ Պաշտպանը մեջբերում է Մալխասյանցի բարարանից թուրք բարի նշանակությունը հայ հասցեին օգտագործելու դեպքում։ Հայատյաց հայ, որն ատում է իր ազգակիցներին։ Մինչդեռ փորձագիտական եզրակացության մեջ արված հետևություններն այլ են։ Ես խնդրեի եղած բազմաթիվ բարարների ցույց տալ, թե որտեղ է թուրք բարը նույնացվում ցեղասպան թշնամի արտահայտությունների հետ։ Փորձագետն ասում է, մեր լեզվամտածողության մեջ է այդպես ընկալվում։ Ցանկացած մենք հարցնենք թուրքը ինչ ռեցեպտով աջացել մտածողության մեջ, ուղղակի կարող են ասել թշնամի, վայրապաշտպան երևանցից։ Այսինքն, որակումները փորձագետի սուբյեկտիվ ընկալման արդյունք են, հարցում է պաշտպանությունը։ Ոչ թե մասնագետ Դավիթ Խաչատրյանի կարծիքն է, այլ ազգության հայ Դավիթ Խաչատրյանի։ Այո։ Արմեն Գրիգորյանի գործով դատաքննություն այսօր ընդհատվում է, կշարունակվի նոյեմբերի 28-ին։ Արսեն Դումանյան, Վարան Ստեփանյան, Լրաբեր։ Անկլավ կոչվածները, որ բացահայտ ապօրինի փորձ է արվում հանձնել ադրբեջանցիներին, ունեն ռազմական առանցքային նշանակություն, սագրել է Հայաստանի արտարադատության նախկին նախարար Գևորգ Դանիելյանը։ Այդպիսի կառնվազն այս փուլում պետք չեն ոչ թե մարդկանց բնակեցնելու, այլ ռազմական շահեկան հենակ է տերկահավորելու համար, թե բա հիմա մարդ չի ապրում, ինչ են պետք։ Պետության տարածքն էլ որոշվում է ոչ թե զուտ գիտահարամատչելի հանրագիտարաններով եւ այլ դոկտրինալ կամ սիրողական աղբյուրներով, այլ նորմատիվ իրավական փաստաթղթերով, իսկ դրանց համաձայն այդպիսի կարող էին որոշակի չափագրումներից հետո հանձնվել միայն համարժեք տարածքի դիմաց, ինչը չի արվել ժամանակին, ուստի այդ հարցը այլևս չունի իրավական որևէ հիմք, նշել է նա։ Պետք է դուրս գալ այս իրականությունից, որը կազմված է Նիկոլից եւ անհասկանալի կոնգլոմերատից, գրել է Այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Վահե Հովանիսյանը։ Նիկոլը իր ոճի մեջ տալիս է ձևակերպում, թե հայրենիքը պետությունն է, իսկ պետությունը պարտադիր չէ, որ լինի քարտեզի վրա, այն մեր մտքերում է, հոգում։ Եվ եթե մենք չունենք պետություն, հետեւաբար ոչ ոք չի կարող հարձակվել մեր պետության վրա, եւ հետեւաբար մենք ամենահաղթած եւ խաղաղ պետությունն ենք։ Վերջում էլ կասի, պետությունը դու ես եւ հետեւաբար մենք ունենք 3 միլիոն պետություն, համարենք մի օր նման բան է լինում, որը կլինի շարունակությունը, նույնը ինչ եղավ Արցախի հանրապետությունը կորցնելուց հետո՝ մի փոքր ընդվզում, ԿՊ-ն մի պահ կանցնի ջրի հատակը, հետո մի քանի օրից կվերակենդանանա եւ կսկսի Նիկոլ պաշտպանել։ ՀՄԿ-ի հայտնի տաղավարում էլ կհավաքվեն արևմտամետները եւ կասեն, որ եթե ռուսական ազդեցությունից ազատվելու գինը պետության լուծարումն է, ապա մենք դա ողջունում ենք։ Սա երկիրը, որտեղ իշխանության սխալների պատճառով ռեալ հայրենիք են կորցնում եւ ռեալ ճանապարհ Լաչինի միջանցքը, եւ անմիջապես հետո ժողովրդին կերակրում են միֆական, այսպես կոչված խաղաղության խաչմերուկով, գրել է փորձագետը։ Գերմանիան պատրաստ է արդյոք պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ Հայաստանի վրա հարձակման դեպքում, հարցից խուսափել է Գերմանիայի արտաքին գործերի նախարար Անալենա Բարբոքը, նախընտրել է խոսել Բաքվի եւ Երևանի միջև այսպես կոչված խաղաղության մասին։ Խաղաղության խաչմերուկից է խոսել նաև գերմանացի գործընկերոջը հյուրընկալող Հայաստանի արտգործնախարարը։ Դիվանագիտական հանդիպմանը Հրացի Սավարյանն է ներկայացել։ Եվրամիության մշտադիտարկման առաքելության միջոցով փորձում ենք կոնկրետ աջակցություն ցուցաբերել Հայաստանին մարդկանց հետ շփումների միջոցով հասնել կայունության ու վստահության, բացատրում է գերմանացի դիվանագետը, նշում նաև, որ բազմաթիվ հարցեր են առաջանում, թե ինչպիսի քարտեզներով պետք է առաջնորդվել։ Սա Հայաստանի ու Ադրբեջանի համար մեծ առաջադրանք է լուծում գտնելու, որը հույսի մի նշույլ կլինի այն մարդկանց համար, որոնք ցանկանում են խաղաղության պայմաններում ապրել։ Մենք ցանկանում ենք Հայաստանի ու Ադրբեջանի միջև անվտանգ կայուն
հարավային հարաբերություններ բանակցային սեղանի շուրջ հանդիպելու համար պայմաններ ստեղծել։ Գերմանիան պաշտպանում է Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սա հիմք է խաղաղության բանակցությունների համար։ Ես կողմնակից եմ, որ էսկալացիա չլինի եւ օգտագործվի հնարավորությունների պատուհանը։ Այստեղ տեղին է մեջբերել արտգործնախարար Միրզոյանի հաստատումը, որ Հայաստանը խաղաղության խաչմերուկ դառնալուն պատրաստ է։ Մենք ունենք 4 հարևան, որոնցից 2-ի հետ ունենք փակ սահման, թեև որ կարգավորման գործընթաց է գնում նույն Ադրբեջանի հետ, նաեւ Թուրքիայի հետ, երբեմն թվում է, որ մենք մոտ ենք հանգուցալուծմանը, երբեմն տեսնում ենք, որ նոր խոչընդոտները մի հայտ գալիս։ Այսօր էլ ցավոք սրտի մենք դեռ ունենք լուրջ մտավախություններ, որ հարևան երկրների շրջանում, Ադրբեջանի կողմից մասնավորապես, դեռ կան հավակնություններ այս կամ այն կերպ տարածքային պահանջներ կան Հայաստանի Հանրապետության նկատմամբ կամ որոշակի վերապահումներ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության նկատմամբ, մասնավորապես երբ խոսքը գնում է օրինակ տարածաշրջանային ենթակառուցվածքների մասին, այնպես որ այդ մտավախությունները դեռ այսօր էլ կան։ Եվրամիության առաքելության գործունեությունը խաղաղության հարցում կարևորում է գերմանացի հյուրը։ Այն չեզոք միջնորդ է Հայաստանում եւ պետք է որ շահեկան լինի նաեւ Ադրբեջանի համար, նկատում է Բարբոքը եւ հուզական իր հիշողություններով է կիսվում։ Մեր հիշողության մեջ դեռևս թարմ են այն պատկերները, որոնք մենք տեսանք Լաչինի միջանցքով մարդկանց հոսքը դեպի Հայաստան, ընտանիքներ, որոնք լքում էին իրենց հայրենիքն անվտանգությունից ելնելով։ Մենք հավելյալ 9.3 միլիոնի հումանիտար օգնություն կտրամադրենք Հայաստանին այս մարտահրավերները լուծելու համար։ Հրացին Սաֆարյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։ Քաղաքապետարանից են այսօր ասուլիս տվել սակուրաների մեր դարավոր հայկական ծառերը կտրելու եւ դրանցով փոխարինելու մասին։ Ծիրանանիները պարզվել է, քաղաքապետարանցիների համար չինական ծառեր են։ Թամանյանն էլ սակուրաներին է նայում, հոգ չէ, սոսիներին էլ է նայել այդ մարդը։ Սոսիներն էլ պարսկաթուրքական ծառեր են, պարզվում է։ Իսկ թե ինչու են կոտորում երևանյան կոլորիտը եւ քաղաքը դիմազրկում սակուրաներով, Արփիթ Համրազյանը կբացատրի։ Երևանի քաղաքապետարանի կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն կազմակերպությունը մայրաքաղաքում իրականացում է արժեքավոր ծառատեսակների լրացման աշխատանքներ։ Ասել է, թե հատված ծառերի փոխարեն տնկվում են նոր միևնույն տեսակի ծառեր, իսկ սկսել են Մաշտոցի պողոտայից։ Մաշտոցի պողոտան մեր ծրագրերով նախատեսված էր Գարնանը իրականացնել այդտեղ լրացման աշխատանքները, բայց չստացվեց, բարձրացված այդ մանիպուլյացիաների արդյունքում այդ աղմուկը մեզ մեր աշխատանքային գրաֆիկից հետ գցեց, որի պատճառով աշխատանքները տեղափոխվեցին Աշնանը։ Գարնանը տեղի ունեցածի տակ կազմակերպության տնօրենը նաև քաղաքական ենթատեքստ է տեսնում։ Ինչու էին նախկինում ամեն ծառուտու պաշտպանող մարդկանց անվանում բնապահպանական ակտիվիստներ, իսկ այժմ նման ցանկություն հայտնածները որակվում են որպես մանիպուլացված եւ քաղաքական այս կամ այն թևին հարողներ։ Հարցին Արմեն Բեգոյանը պատասխանում է ռետորական հարցով։ Մոտ 20 տարի Երևան քաղաքում տնկվել են տասնյակ հազարով, հազարներով գնդաձև ակացիաներ, որոնք ֆունկցիոնալ տության տեսանկյունից նրանց ֆունկցիոնալություն ինձ հայտնի ծառատեսակների մեջ ամենացածրն է։ Ուր էին այդ բնապաշտպանները, եթե դա քաղաքական տեքստ, ուր էին այդ անձին։ Իսկ Գարնան աղմուկ բարձրացավ եւ քաղաքապետարանը կենտրոնում սկսեց հատել Սաղարթախի թսկածառերն ու փոխարենը տնկեց սակուրաներ։ Ինչպես կարող է Թամանյանը նայել ճապոնական ծառերին, հարցում են մարդիկ, ովքեր կտրուկ դեմ էին այս գործընթացին։ Ինչ է նշանակում Թամանյանը նայում է սակուրաներին, դրանից առաջ էլ Թամանյանը նայում էր թեղիներին կամ չգիտեմ հացենիներին, իսկ թեղիներն են հայկական։ Իսկ ինչու՞մ է խնդիրը, որ Թամանյանը հիմա նայում է սակուրաներին։ Եթե համարում եք, որ մեր կանաչապատման մեջ ծակումով հայկական շատ տեսակներ կա, շատ սխալվում են։ Թամանյանը երկար տարիներ նայում է սոսիներին, որոնք թուրքա-պարսկական ծակում ունեն, ոչ ավելի պակաս երևի։ նայում է ինքը ծիրանենուն, որը չինական ծագում ունի, ուղղակի այլ բան է, մեր աչքը սովոր է, թե մեր աչքը սովոր չէ։ Բացի այդ, ասում են կարևոր է իմանալ, թե սակուրայի հատկապես որ տեսակն է տնկվել։ Սակուրա, մենք խոսում ենք ցեղի մասին, ինքը ունի տարատեսակներ։ Թամանյանի դեմը Ռոյալ Բուրգունդինա, մի հատվածում կիկունա, մի հատվածում, այսինքն տերևը կանաչ, տերևը կախված, կան պարտիզային ձևեր, նույն սակուրայի պարտիզային ձևեր, կան էլեգանտ, այսինքն իդեալական բնական ձևեր,
ճիշտ հասկացեք։ Քաղաքապետարանի համապատասխան հոակը նաև աշնանային էտ է սկսել, ինչի պատճառով Երևանի փողոցներում խցանումներ են առաջանում։ Այո, մենք էլ ենք գիտակցում, որ առանց այդ էլ եղած խցանումները այն փողոցներում, որտեղ կիրականացվեն, ավելի կսաստ կանան խցանումները, մենք դա, ես ուզում եմ ասել, որ էտը դա պարտադիր պրոցես է, որը պետք է կատարվի կանաչ ֆոնդի հետ։ Այս կանաչ ֆոնդի այս վիճակին հասցնելը նաև պատճառ է տասնամյակներ շարունակ այդ սանիտարական էտի աշխատանքները չիրականացնելու։ Բեգոյանը ներողություն է խնդրում երևանցիներից և ասում այլ տարբերակ չունեն։ Արփինե Թամրազյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։ Պիպետկաները, Հայաստանի ինքնիշխանությունը, կործված Արցախը և հայ-թուրքական հարաբերությունները, կարճ ասած, այն թե ինչ է քննարկվել այսօր ազգային ժողովում, իմի է բերել Լրաբերի խորհրդանական թղթակիցը, գործընկերս Լիլիթ Կասյանը։ Խաղաղության օրակարգ, խաղաղության խաչմերուկն իրականություն դարձնելու համար արտգործնախարարության առաջնահերթությունն է։ 4 արևանների հետ առնվազն խաղաղ կայուն, իսկ լավագույն դեպքում սերտ համագործակցային կամ բարեկամական հարաբերությունների ձևավորումը։ Ընթացիկ տարին պլանավորվածով չընթացավ, ըստ Արարատ Միրզոյանի, Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ էին փրկվելու, այլ ելք չկար, քան լքել հայրենիքը, բայց Հայաստանը միջազգային հարության ոգևորության ներքո կարողացավ տեղավորել փախստական դարձած շուրջ 100,000 մարդու։ Նույնիսկ վրանային ավաններ չկազմակերպեցին։ Հիմա արդեն Բաքվի հետ խաղաղության խմբագրված առաջարկների փոխանակման 6-րդ ռաունդն է։ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունն, ըստ Արարատ Միրզոյանի։ Նշվում են երկու երկրների հանրագիտարանային տարածքների մակերեսները 29,800 և 86,600։ Հաջորդիվ սահմանների ճշգրտումն է խորհրդային միության ամենաթարմ 75 թվականի քարտեզներով, բայց իրական թիվն ըստ արտգործնախարարի այլ է։ Դրանք են նախև առաջ 1974-78 թվականների քարտեզների խումբը։ Եվ վերջապես տարածաշրջանի ենթակառուցվածքների և ճանապարհների ապաշրջափակում Հայաստանը ոչ թե դեմ է, այլ հենց ինքն է շահագրգռված, ասում է արտգործնախարարը։ Բոլոր այն ենթակառուցվածքները, որոնք պետք է ապաշրջափակվեն և օգտագործվեն հարևան երկրների կողմից, այսինքն մենք իրենցը, իրենք մեր ենթակառուցվածքները, բոլոր այսպիսի ենթակառուցվածքները պետք է շարունակեն գործել այն երկրների ինքնիշխանության և իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են։ Արտգործնախարարն ասաց, որ լավ լուր ունի և լավատեսություն հայ-թուրքական հարաբերությունների մասով։ Առնվազն այն մեր պայմանավորվածությունը, որը վերաբերում էր Հայաստան-Թուրքիա միջպետական ցամաքային սահմանը բացելուն հատուկ խմբի մարդկանց առայժմ, հա, համար։ Թուրքիի հետ խաղաղության գնացող Հայաստան ինքնիշխան տարածքից որքան են օկուպացրել ադրբեջանցիները, ուղիղ հարց նախարարին ընդդիմադրից։ 240 կիլոմետր Հայաստանի հանրության տարածք, որոնք հիմա գտնվում են ադրբեջանական ուժերի ներքո։ Նախկինում 150 քառակուսի կիլոմետրի մասին էր խոսվում։ Թիվը իրական ճշգրտված չէ, միշտ էլ մոտավոր ենք խոսում դրա վերաբերյալ, ես որևէ նոր տվյալների մասին չեմ լսել։ 50 կիլոմետր քառակուսին կներեք, պարոն փոխնախարար, այնպես բան չի էլի, որ անճշտություն լինի եւ միանգամից 50-ով ավել ասեմ։ Չէ, դեկտիկ բազնավ ահռելի ինչ որ գումարել չէ։ Հայաստանի ինքնիշխանությունից է խոսում երկրի կառավարումը ձախողած, Արցախն իրենց ամենամեծ խնդիրը համարող, իսկ այժմ հարցը փակած իշխանությունը, ով ծափողչունյային դոկտրին է որդեգրել, ոգևորված Եվրախորհրդարանի ծափերով հայտարարեց Քրիստինե Վարդանյանը։ Դժվար արդիկին Մարդանյան արձագանքել ձեզ։ Դժվարությամբ, բայց արձագանքեց, նախկիններ ներկաներ հայտնի ձայնապնակներ։ Այդ ում օրոք հա ինքնիշխանության կորուստ ունեցել և ում օրոք հա ինքնիշխանության ամրապնդում լինում։ Այն նահատակների աճումները, որոնք Հայաստանի Հանրապետության ձեր ինքնիշխանության պայմաններում այդպես էլ չենք կարողանում ընտանիքներին վերադարձնել, Հայաստանի Հանրապետության տարածքում կարծվող գործարանների ուղղությամբ կրակոցը, այն թռիչքները, որը հայտարարում եք, որ կապանի օդանավականից պիտի լինեն ու այդպես էլ չեն լինում։ Նանքով նշում եք, որ մենք չենք կարողանում ձեռք բերել, մենք կարողանում ենք ձեռք բերել անհամեմատ ավելի և անհամեմատ ավելի շատ երկրներից, քան ձեր քաղաքական կուսակցությունը կհանդգներ կամ կերազեր ամենապայծառ երազում այդպիսի գործարքներ անել, գնալ տարբեր երկրներ և խնդրել։ Չէ, սովոր էիք
եւ այդպես էր կարգը եւ համակերպված էիք, որ պի պետքով կաթացնեն այնքան զենք, ինչքան պետքա եւ չկաթացնեն այնքան զենք, երբ որ դրա կարիքը չլինի։ Այդ մերկապարանոց հայտարարությունները լավ գլինի չի հնչեցնեք։ Եվ երկրորդը, իսկապես էս ինչ մանյա է։ Ձեզ ինչ որ հարց են տալի, դուք անցած գնում եք կամ պի պետքայի կողմ, կամ գնում եք ինչ որ բանի կողմ, շպիոնության ու բանի։ Վարդանյան Միրզյան բանավեճնել ավելի լարեց Գևորգ Պապոյանը։ Մեծ լավն է ձեր կողմնակիցների գրպանները կարող է պետք է քեզ կողքերը թափաց։ Լսեք, նայեք ում գրպանը ուզում եք, եկեք գնանք իրար հետ հանձնենք թեստեր, տեսնենք ում գրպանում ինչ կա ընդհանրապես։ Դուք ֆուտբոլի մեկնաբան չեք։ Մենք վեճի մեկնաբան են։ Լավ է։ Դուք եք։ Հարցանքով խոսեք։ Ձեր քփը խմբակցությունը նստած չի։ Լրեք ինքներս։ Լրեք, դուք չեք որոշում, դուք էս երկրում։ Մինչ այս Արարատ Միրզոյանը հասցրել էր ասել, որ որոշ խնդիրներ կան հայ-ռուսական հարաբերություններում, բայց փորձում են հարթել։ Տարաձայնություններն իրենց տեղում են, հարաբերություններն իրենց ըստ փոխնախարարի։ Ռուսաստանի Դաշնությունը կապանում հյուպատոսություն կբացի, երկրորդը Գյումրիից հետո։ Կա հետաքրություն այս կամ այն տարածաշրջանի նկատմամբ իր բոլոր հետևանքներով, հետաքրքրության նշան է։ Հայաստանը Հռոմի ստատուտի վավերացումից հետո առաջարկներ էր ներկայացրել Ռուսաստանի Դաշնությանը երկկողմ պայմանագրի տեսքով։ Ես դեռևս պաշտոնական որևէ արձագանք չեմ լսել դրա վերաբերյալ, կարծում եմ այդ գործընթացը շարունակվում է։ Մեր երկրի արտաքին քաղաքականության օրակարգում Եվրամիության մանդատի ընդլայնումն է, խոսքը հերադիտակով անզեն դիտորդների մասին է։ Դա դիտորդների կարգավիճակի արտոնությունների մասին է։ Որն է Հայաստանի ակնկալիքը Եվրամիության հետ համագործակցության ընդլայնմամբ, հետաքրքրվեց Արմեն Գևորքյանը։ Այսօրվա խորացող համագործակցությունը նույն Եվրոպիության մյոտ որևէ ակնկալիք ձևավորում է մեզանից, Հայաստանի Հանրապետությունից, որ մենք ինչ-որ նպատակների պետք է ծառայեցնենք այդ համագործակցությունը, մասնարարապես ասենք օրինակ աշխարհակաղակական մեր կողմնորոշման փոփոխությանը։ Եվրամիությունը կրկնեմ, շարունակում է եղել էր, շարունակում է մնալ մեր ռեֆորմների, բարեփոխումների կարևորագույն գործընկեր։ Եվրամիության եւ այլ գործընկերների կողմից ըստ Պարույր Հովանիսյանի շարունակվում են ջանքերը Հայաստանի եւ Ադրբեջանի բանակցային պրոցես վերադարձնելու համար։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լարաբեր։ Հայաստան խմբակցության նախկին պատգամավոր Արմեն Չարչյանի կողմից մանդատը վայր դնելուց հետո Հայաստան Դաշինքի ցուցակի հաջորդ 3 տեխնացուները, որ պետք է ստանձնեին մանդատը, իրենք էլ ինքնաբացարկի դիմում են ներկայացրել, խոսքը Միրդատ Մադաթյանի, Անժելա Նալբանդյանի եւ Գերասիմ Վարդանյանի մասին է։ Ընտրական ցուցակի հաջորդ համարը Լևոն Քոչարյանն է, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Արցախի հերոս Ռոբերտ Քոչարյանի որդին։ Փաստաբան Ալեքսանդր Քոչուբայևը Facebook-ում գրել է, որ Լևոն Քոչարյանի կողմից պատգամավորական մանդատը ստանձնելու հարցի շուրջ փաստաբանական խումբը առաջիկա օրերին հանդես կգա հայտարարությամբ։ Աշոտ Նավասարդյանի հիշատակի օրն է, 26 տարի առաջ է կյանքից հեռացել Հանրապետական կուսակցության հիմնադիրը, այսօր Եռաբլուր զինվորական պանթեոնում հարազատները, մտերիմները, ընկերները, կուսակիցները ծաղիկներ են խոնարել Նավասարդյանի շիրմին, հարգել նրա հիշատակը։ Խաչանուշ Գրիգորյանը Նավասարդյանի ավանդի եւ արածի հետևից։ 1997-ի աշնանային այսօրը 47 տարեկանում երկրային կյանքին հրաժեշտ տվեց Աշոտ Նավասարդյանը, որ ազատ ու անկախ Հայաստանի պայքարի խորհրդանիշն է։ Մահվան տարելիցի հերթական օրը Հանրապետական կուսակցության հիմնադրի հարազատները, մտերիմները, կուսակցական ընկերները Եռաբլուր զինվորական պանթեոնում են հարգելու Նավասարդյանի հիշատակը։ Հայաստանի անկախության համար Աշոտ Նավասարդյանը պայքարել է դեռևս պատանեկան տարիքից, 12 տարի անցկացրել խորհրդային գուլագներում։ Անկախությունից հետո արդեն Արցախի ազատագրության համար է պայքարել, մասնակցելով մարտական գործողությունների։ Երրորդ հանրապետության հիմքը դա Արցախյան շարժումն էր, դա Ղարաբաղյան շարժումն էր, դա հայկական Արցախն էր, իսկ այսօրվա կառավարիչները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ արդեն տարի ու կեսը հրապարակային հրաժարվել են Արցախից, Արցախը հաջողությամբ ճանաչել են Ադրբեջանի մաս, հիմա էլ այս պահին բյուջեին քննարկում, որտեղ Արցախի մասին ոչ մի ոտող, ոչ մի բան չկա։ Մեր ազգն ու պետությունը բարդագույն շրջան են ապրում, նկատում է խորհրդարանի նախկին փոխոսնակը եւ հիշեցնում Աշոտ Նավասարդյանի պատգամը։ Նույնիսկ ամենաբարդագույն ժամանակաշրջանում, ամենաողբերգական շրջանում, անկախ պետության, ազգային պետության
գաղափարից չհրաժարվել, պայքարից չհրաժարվել։ Ժամանակին Աշոտ Նավասարդյանը ազգային միացյալ կուսակցության իր համախոհների հետ Հայաստանի անկախության համար պայքարել է խորհրդային պակի դեմ և չի հրաժարվել պայքարից։ Այդ առումով նկատում է Շարմազանովը հանրապետականին դժվար է վախեցնել և մի դիտարկում է անում։ Հանրապետականի միայն նոր սերունդը չէր նստել, նոր սերունդն էլ ես շատ կարճ նստեցի, մի երկու օր, բայց Արմեն Աշոտյան արդեն մի քանի ամիս է նստած է, ոնց որ մեզ էլ միգուցե բաժին հասավ այն տառապանքների, այն փորձությունների բաժինը, որով անցել են մեր ավակ ընկերները Աշոտ Նավասարդյանի ու Անդրանիկ Մարգարյանի գլխավորությամբ, միգուցե սա է ճանապարհը։ Հանրապետականի ավելի երիտասարդ սերնդի ներկայացուցիչ Հայկ Մամիջանյանը համաձայն չէ այն դիտարկման հետ, թե գլխի վայր շուռ են եկել արժեքները, որոնք դավանել է նաև Աշոտ Նավասարդյանը։ Արժեքները նույնն են, պարզապես երկիրը փաստացի այս պահին առավարվում է մի խումբ մարգինալների կողմից, որոնք փորձում են ներկայացնել իբր իրենք մեծամասնությունը։ Իրենք մեծամասնություն չեն։ Մեծամասնություն Հայաստանում կազմում են այն մարդիկ, որոնք կիսում են Աշոտ Նավասարդյանի կաղապարները։ Ու իրենք ընդհանրապես մի խումբ մարգինալներ են, որոնք այս պահին իշխանություն են։ Այդ պահը երկար չի տևելու, ես դրանում ըստ եմ։ Նոյեմբերի 3-ը վերջին 3 տարում և հատկապես այս անգամ Նավասարդյանի հարազատները նշում են այլ իրողության պայմաններում։ Եվ այդ իրողություններն ավելի ծանր են դարձնում կորուստը, եթե նկատի ունենանք, թե ինչի համար է ողջ գիտակցական կյանքում պայքարել Աշոտ Նավասարդյանը։ Դու փնտրում ես մի մարդ, ով կկարողանա գոնե իր հստակ ու կտրուկ խոսքը ասել, բայց այդ մարդը չես գտնում։ Որքան էլ որ մտովի իր հետ խոսենք և որքան էլ որ մտովի փորձենք մտածել, թե ինքը ինչ կաներ և ինքը ինչ կխոսեր, միևնույն է չենք կարող պատկերացնել և միևնույն է ավելի ու ավելի ենք զգում, թե որքան իր և իր նմանների կարիքը այսօր կա։ Խաչանուշ Գրիգորյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։ Նահանգների պետքարտուղարությունը պատժամիջոցներ է կիրառել Գլեբ Տրոցենկոյի նկատմամբ նա Զանգեզուրի պղնձա մոլիբդենայինի հիմնական շահառուներից մեկն է։ Սա Ռուսաստանի դեմ պատժամիջոցների շրջանակում է, որը փաստորեն ընդլայնվել է։ Գլեբ Տրոցենկոն սև ցուցակում է հայտնվել և այդ ցուցակում են ներառվել նաև անձնական ակտիվները և Տրոցենկոյի ընտանիքի կողմից օգտագործվող ներդրումային գործիքները։ Գլեբ Տրոցենկոն Ռոման Տրոցենկոյի որդին է, հենց նրան հանձնվեց Հայաստանի թիվ 1 հարկատուի Զանգեզուրի պղնձա մոլիբդենայինի բաժնե տոմսերը, դրանք վերցնելով նախկին սեփականատիրոջից։ Կոմբինատի լրատվության բաժնից հայտնել են, որ հարցը դեռ ուսումնասիրում են և ավելի ուշ պարզաբանումը կներկայացնեն։ Ծաղկաձորի գրողների տանը կնոջ դի են հայտնաբերել, թիվ 207 սենյակում են հայտնաբերել հանկարծամահ եղած կնոջը, նա Երևանի 75-ամյա բնակիչ Ռիպսիմեն է, դիակի վրա բռնության հետքեր չկան։ Իսկ Լրաբերի ռեպորտաժները և այն ամենը, որ դուրս է մնացել մեր լրահոսից, կարող է հոսել ձեր դիվայսներով, միացեք Լրաբերի Telegram ալիքին, հղում էկրանին է։ Մեր Telegram-ում ձևաչափն այնպիսին է, որ օպերատիվորեն կարողanak տեղեկանալ նվազագույն ժամանակ և ջանք ներդներով։ Իսկ այժմին այսքանը, սա Լրաբերի հիմնական թողարկումն էր, ստուդիայում ուղիղ եթերում աշխատեց Գոհար Սրափիոնյանը, բարի գիշեր։